որտեղ է հայոց հայրապետը։ Որտեղ է վեհափառ հայրապետը։ Նորանկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ազգային ժողովի նստաշրջանի առաջին նիստին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը հովապետական օրհնանքով հանդես չեկավ։ Նա պարզապես ազգային ժողով չէր հրավիրվել։ Անդրում ենք պարզաբանենք վեհապառ հայրապետի բացակայությունը, ինչի է վեհապառ հայրապետը բացակայում։ Թեև ինչպես նշեց նիստը նախագահող Կնյազ Հասանովը, ազգային ժողովի դռները վեհապառի առջև փակ չեն եղել եւ ցանկության դեպքում նա կարող էր այցելել ազգային ժողով։ Կաթողիկոսը կարող էր ինքը ներկայանալ, ոչ մեկ դրա դեմը չէր կարող առնել։ Ինչու կաթողիկոսը չէր հրավիրվել։ Չգիտեմ ինչի մասն է խոսքը։ Եթե կաթողիկոս ասելով նկատի ունեք կտիչ ներսային, իրան հարցրեք, ինքը ուր է, ինչի՞։ Այսինքն հրավեր դուք չուղարկել եք իրեն։ Բայց ես ինչ կապ ունեմ հրավերի հետ։ Ժողովը չպիտի հրավեր ուղարկել։ Հատուկ չպիտի նայեք դիմավորեին իրեն այդպեսի Ժողովուրդ ջան, ես այդ մարդու հետ կապված հարցերը գնացեք իրան տվեք, հա։ Ուղղակի անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ է որ կաթողիկոսը չի օրհնում։ Գնացեք, եթե կրկնում եմ, եթե կտիչ ներսային նկատի ունեք, գնացեք իրանց հարցրեք։ Կաթողիկոս ճանաչում։ Ես չեմ ճանաչում որևէ կաթողիկոս այս պահին։ Այն որ վեհապառը ազգային ժողով չի հրավիրվելու, այդ մասին հայտարարել էին իշխող ԿՊ-ից նախապես եւ վերջին օրերին էլ Նիկոլ Փաշինյանը բացեիբաց հայտարարել էր, որ Գարեգին II-ի անունով կաթողիկոս ինքը չի ճանաչում։ Ում նկատի ունեք կաթողիկոս ասելով։ Հենց այս հակամարտության, իշխանության եւ եկեղեցու միջև տեղի ունեցող հակամարտության հետևանքով էլ Գարեգին II-ը ներկա չեղավ այսօրվա նիստին եւ իր հովապետական օրհնանքը չհղեց ազգային ժողովին, թեև ընդդիմադիրները նշում են, որ սա հակասահմանադրական քայլ էր իշխանության կողմից եւ հղում անելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքին, ընդդիմադիրները նշում են, որ հենց այդ կանոնակարգ օրենքով է սահմանված, որ ազգային ժողովի նիստին մասնակցելու եւ ելույթ ունենալու իրավունք ունի ոչ միայն նախագահը, այլև ամենայն հայոց կաթողիկոսը։ Իրապես խայտառակություն է։ Բացահայտ հակասահմանադրական, հակաօրինական հերթական քայլը։ Միգուցե նորից եմ ասում, Կիրակի օրա, պատարագի օրա ինքը չի ցանկացել, ես չգիտեմ, բայց Հասանովը մեզ պարտավոր է պատշաճ տեղեկություն տա, ասի, որ ես ճշտել եմ, վեհապառը նպատակարար չի գտնում իր իրավունքիցով։ Հիմա դա շատ կարևոր է, դա արվել է, թե չի արվել, այսինքն եթե չի արվել, այսինքն խոչընդոտ են ստեղծել վեհապառի իրավունքի իրացմանը, դա անթույլատրելի է, որը դատապարտելի է։ Եվ քանի որ կաթողիկոսը ազգային ժողով չեկավ, հետեւաբար ընդդիմադիրները որոշել են, որ իրենք այսօր ավելի ուշ ազգային ժողովի աշխատանքի ավարտին երեկոյան կայցելեն ամենայն հայոց կաթողիկոսին Մայրաթոր, որպիսի ստանան նրա օրհնությունը հենց Մայրաթորում։ Իշխանությունը մասնավորապես իր նախընտրական ծրագրում ամրագրել էր կաթողիկոսի հրաժարականի, այսինքն հեռացման խնդիրը եւ հետեւաբար նաեւ տրամաբանական էր, որ այսօր իրենք չէին կարող հրավիրել ամենայն հայոց կաթողիկոսին, բայց կրկնում եմ, սա աննախադեպ իրավիճակ է, որովհետեւ օրհնություն մեծ հաշվով խորհրդարանը չի ստացել վեհապառի կողմից, իսկ երկու խմբակցություններն էլ երեկոյան կգնան կաթողիկոսի մոտ օրհնությունը ստանալու։